Մերձավանի դպրոցում աշակերտների փողոցային ժարգոնով հայտարարությունները մեծ աղմուկ են բարձրացրել համացանցում։ Փորձագիտական շրջանակները մտահոգություն են հայտնում նման խոսույթի համար եւ կոչ անում քայլեր ձեռնարկել։ Քաղաքական վերլուծաբան Վահրամ Աթանեսյանը հարց է բարձրացրել, թե ով պիտի պաշտպանի պատմության ուսուցչուհուն, որ համարձակվել է ճշմարտությունն ասել։ Անցյալ դարասկզբի հայ-թաթարական պատերազմը հրահրել է ցարական Ռուսաստանը։ Ուսուցչուհին շատ ճիշտ է ասել, բոլոր ազգերի մեջ էլ կան լավ եւ վատ մարդիկ։ Քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանն էլ նկատել է Մերձավանի դպրոցի տնօրենի հիացմունքը պատճառած յուր սաների կիրթ խոսքի գագաթնակետը հորս Արևն է։ Ես գիտեի, թե թուրքասիրությունը մանկավարժին ներկայացվող միակ մեղադրանքն է, բայց հորս Արև կրթության սիրահար եւ կազմակերպիչ տնօրենուհին ահագին դերաբաժանում է կատարել։ Ասես սաները սովորած դասը պատմելիս նինեն նա էլ գորովալից 5 է նշանակում դերը լավ խաղալու համար գրել է նա։ Ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանն էլ ուսուցիչներին կոչ է արել այդպես չդաստիարակել տղա երեխաներին։ Այդ տղա երեխաները նաեւ բանակ պետք է գնան, իսկ այդ դաստիարակությամբ բանակ ուղարկելը մի փամփուշտ է ծառայակից ընկերոջ ուղությամբ քրեական գործ է սպայի վրա։ Հետո բանակի վրա եք մուննատ գալու, հետո էլ սպային ու ծառայակից ընկերոջն եք մեղադրելու, գրել է նա։ Հանուն հավասար իրավունքների կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Գայանե Աբրահամյանն էլ կարծիք է հայտնել, որ Մերձավանի դպրոցում տեղի ունեցածը զուտ մի ուսուցչի դեմ իրականացված նվաստացման համակարգված ակցիա չէ։ Սա սերնդի դեմ գործարկված ստոր հանցանք է, որի ամենամեծ պատասխանատուն տնօրենն է ու ծնողներն են։